Եվ մեզ սպասում է արդյունքում ևս մի նոր պատերազմ ցեղասպանական ելքով։ Մեզ մոտ չկա գալիք պատերազմի զգացում։ Ավելին, կազմակերպվում են տարատեսակ ուտեստների, խմիչքների եւ երգի փառատոններ, որոնք նպատակ են հետապնդում շեղել ժողովրդի ուշադրությունը եւ նրան պահել թմբիրի մեջ։ Այդ փառատոնները բյուջեի աննպատակ մսխում են։ Հորդորում ենք եւ պահանջում աննպատակ չմսխել բյուջեի փողերը, դրսից բյուջեի հաշվին չհրավիրել տարատեսակ երգիչների համաշխարային աստղերի։ Հիմա մեզ այլ բան է հարկավոր։ Ուժերը եւ առկա ռեսուրսները պետք է համախմբել դիմագրավելու գալիք պատերազմին։ Կամք հասարակական նախաձեռնությունը պահանջում է առկա ռեսուրսները ուղղել Հայաստանի ռազմաարդյունաբերության զարգացմանը, դա կնվազեցնի դրսից ունեցած կախվածությունը եւ կզարգացնի տեղական արդյունաբերությունը։ Ականջալուր եղեք մեր կոչին, քանի դեռ ուշ չէ։